Պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձին այսուհետև սոցփաթեթով կուտակված գումարների ծախսման երկու նոր ուղղություն կունենան։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունեց կառավարության ներկայացրած օրենքի նախագիծը, որով նախատեսվում է մարզա-առողջարանային եւ սպորտային համալիրների, լողավազանների եւ այլ սպորտային կազմակերպությունների ծառայություններից օգտվելու հնարավորություն եւ պետական սուբսիդավորմամբ ուսանողական վարկերի մարման հնարավորություն ընձեռել պետական պաշտոնյաներին։ Ընդհանրապես սոցպաթետի տրամաբանությունը հետևյալն է, որքանով հնարավոր գրավիչ դարձնելու պետական սեկտորում աշխատելու եւ նաեւ պետական հատվածից դեպի մասնավոր գնալու այդ արտահոսքը կադրերի նվազեցնելուն։ Ինչ վերաբերում է ուսանողական վարկի մարման վերաբերյալ, ինչ կապ ունի։ Կապ ունի ուղղակի մարդկային կապիտալի զարգացմանը նպաստում, իսկ դա արդեն դրական ազդելու նաև արդյունավետության աշխատանքի և նաև արդյունքն է կարևոր մեր համար բոլորիս։ Ռուբեն Սարգսյանը նաև հայտարարեց, որ առաջինից երկրորդ ընթերցում քննարկման ընթացքում նախագծում կատարվել են խմբագրական փոփոխություններ, սակայն Հայաստան խմբակցության կողմից արված առաջարկները չեն ընդունվել, քանի որ ըստ փոխնախարարի դրանք հակասում էին սոցիալական փաթեթի գաղափարին։ Հայաստան խմբակցությունից Թադևոս Ավետիսյանը պնդեց, այնպես չէ, որ իրենց մոտեցումը միանշանակ հակասում է սոցիալական փաթեթի գաղափարին։ Իր ելույթում նա հատկապես կարևորեց բնակարանային վարձի հատուցման իրենց առաջարկը։ Այս առաջարկը ընդունելու պարագայում բազմահազար հանրային ծառայողներ կարող էին իրենց վարձավճարը բնակարանի հատուցել 72,000 դրամով, տարեկան հատուցել նաև պետության աջակցությամբ։ Եվ այսպիսի ծրագրեր բնակարանային վարձի հատուցման պետությունը ունի հանրային ծառայության տարբեր կատեգորիաների համար։ Սա նորություն չէ։ Քաղաքացիական պայմանագրից Բաբկենթունյանը սպառողական վարկերի մարումը փոխհատուցելու Հայաստան խմբակցության առաջարկը համարեց ծայրահեղ անթույլատրելի։ Պետությունը մարդուն գումար է տրամադրում, որ մարդը կարողանա դրանով հանգստանալ, առողջությունը վերականգնել, մենք ասում ենք, չէ, դու կարող ես նաև գնալու համար հեռախոս գնել, այդ հեռախոսի տոկոսը փակել։ Եթե մենք համեմատում ենք ընդհանուր, որ ասում ենք նվազագույն աշխատավարձը առանց այն էլ քիչ եկեք հնարավորություն տանք, դա նշանակում է մարդկանց աշխատավարձ ընդամենը պետք է բարձրացնել, իսկ աշխատավարձերի հետ կապված էլ հիշեցնեմ, որ 55,000 դրամից նվազագույն աշխատավարձը դարձավ 68,000 դրամ, որը մի քանի տարի չէր փոխվել, տարվա կտրվածքով նվազագույն աշխատավարձը 156,000 դրամով ավելացել է, այսինքն սոցփաթեթից երկու անգամ ավելի շատ։ Եղած հակասություններով հանդերձ օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվեց, չնայած նրան, որ Հայաստան խմբակցությունը ձեռն պահ քվյարկեց։ Նշենք, որ մինչև այս փոփոխությունը սոցփաթեթը ներառում էր հանգստի ապահովումը Հայաստանի Հանրապետությունում և Արցախում, հիփոթեքային վարկի ամսական վճարի մարումը, ուսման վճարի մարումը, շահառուի և շահառուի ընտանիքի անդամի առողջության ապահովագրության լրացուցիչ ծառայությունների նվազագույն փաթեթի ձեռք բերումը։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։